ամսից էլ քիչ ժամանակ է մնացել, որ մեր հանրությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գնան ընտրատեղամասեր, այո կամ ոչ ասեն, երկրի հիմնական օրենքին, սահմանադրությանը, որը պետության հիմնական օրենքն է, օրենքների օրենքը։ Ինչ են մտածում այսօր մեր քաղաքական գործիչները, ինչ գործունեություն են ծավալում, հայտնի է արդյոք հանրությանը սահմանադրության նոր նախագծի կամ փոփոխությունների կամ բարեփոխումների, ինչպիսի բնորոշում կտան իմ հյուրերը, ես չգիտեմ այդ մասին, ինքը բավականին տարողունակ փաստաթուղթ է, 220 հոդված, և արդյոք կարողացել են այս 220 հոդվածները տեղ հասցնել հանրությանը, որպիսի իրազեկ քաղաքացին գնա ընտրատեղամաս և քվեարկություն կատարի։ Մեր հեռուստաընկերությունը կազմակերպում է բանավեճեր ԱՅՈ-ի և ոչի կողմնակիցների միջև, իրականում մենք ցանկանում ենք հանրությանը երկու կողմերի տեսակետները միաժամանակ տեղ հասցնել, ժամանակը կարճ է և այս կարճ ժամանակամիջոցում մենք իսկապես կփորձենք ինչ որ ձևով իրազեկել մեր քաղաքացիներին։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալվել են Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներ, մարդու իրավունքների պաշտպանության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, պետաիրավական հանձնաժողովի անդամ տիկին Զարուհի Փոստանջյանը և հանձնաժողովի նախագահ Հովհանես Սահակյանը, հանրապետական կուսակցություն և ժառանգություն խմբակցություն։ Շնորհակալություն հարգելիներս, որ այսօր այստեղ եք մեր հեռուստաընկերությունում, որ նաև ճանապարհ եք կտրել հասել այստեղ, որպիսի մեր հանրությանը, ինչու ոչ նաև համացանցի միջոցով Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին իրազեկել ևս մեկ անգամ ձեր տեսակետները։ Հարցը, որից ցանկանում եմ սկսել, վերջին օրերին երևի դարձավ ամենաակտուալը, այսինքն ես հետևելով սահմանադրության փոփոխությունների նախագծի շուրջ քննարկվող ծավալումներին, հասկացա, որ ձեր հաղորդմանը նախորդեց նույնականացման քարտերով քվեարկության հաստատումը ազգային ժողովի կողմից։ Նախ, ինչու է ընդդիմությունը դեմ, ինչու է կարծում, որ նույնականացման քարտերով քվեարկությունը կբերի կրկնակվիարկությունների կամ այդ քվեարկության միջոցով հնարավոր են որ կեղծիքներ լինել, մանավանդ որ նույնականացման քարտերի վրա հնարավոր չէ կնիք դնել։ Ես կցանկանամ երկուսի տեսակետը լսել, եթե դուք համամիտ չեք լինի միմյանց հետ, հնարավորություն ունեք միմյանց նաև հարցերով դիմել կամ ձեր տեսակետը հայտնել։ Համեցեք, պարոն Սահակյան։ Շնորհակալություն հրավերի համար, որպես տանտեր ես առաջի կարծիքը հայտնելու իրավունքը թերևս չեմ տիկին Փոստանջյանին, նաև շնորհակալություն հայտնեմ ձեզ այս հանդիպումը կազմակերպելու համար, այս քննարկումը կազմակերպելու համար, ինչ եմ ասում սա, որովհետև մենք նաև նմանատիպ այցերով, նմանատիպ քննարկումներով պետք է էլ ավելի ակտիվացնենք և փորձենք օգնել նաև մարզային հեռուստատեսության այս աշխատանքները, նաև կարևորելով դրան։ Տիկին Փոստանջյան, խնդրեմ, դուք ձեր տեսակետը նույնականացման դեմեիք և նա արդեն օրենքի ուժ է ստացել, այդուհանդերձ ձեր տեսակետը։ Տեղի է ունենալու համապետական միջոցառում համապետական ընտրություններ։ Համապետական ընտրություններից առաջ բազմիցս մենք նշել ենք, որ պետք է փոխվի ամբողջ կոնցեպցիան, նաև ամբողջությամբ պետք է փոխվի Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի։ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրքը համարվում է սահմանադիր օրենք, որի միջոցով մեզ պետք է ընձեռնվի ազատ, հավասար, թափանցիկ պայմաններում ընտրությունների անցկացումը։ Մինչդեռ հասկանալի է, որ այսօրվա ընտրական օրենսգիրքը այդպիսի հնարավորություններ մեզ չի ընձեռնում։ Ամենակարևոր մեխանիզմը, որը վերահսկողություն է սահմանում, դրա քաղաքացիների քվեարկ, ովքեր որ մասնակցել են ընտրություններին, այդ քվեարկող քաղաքացիների ընտրացուցակների հրապարակումն է։ Այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում, այսինքն հունվարի 1-ի դրությամբ, ես վերջերս վիճակագրական տվյալ պահանջեցի վիճակագրական ծառայությունից Հայաստանի Հանրապետության, այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում մշտապես գրանցված բնակչության
թիվը կազմում է 3 միլիոնից մի փոքր ավելի քաղաքացիներ։ Սա ինչ է նշանակում, որ մենք ունենք քաղաքացիներ, ովքեր որ Հայաստանի Հանրապետությունից դուրս են գտնվում, այդ քաղաքացիները հնարավորություն չեն ունենալու Հայաստանից դուրս քվեարկելու, բայց իրենց տեղը այստեղ Հայաստանի Հանրապետությունում կարող են քվեարկություն իրականացնել, եւ մենք չենք կարողանում դա վերահսկել։ Եթե մենք գնում ենք համապետական ընտրություններից առաջ ընտրականորեն գրքում փոփոխություններ իրականացնելու, ապա ոչ միայն այս նույնականացման քարտերի հետ կապված պետք է լիներ այդ փոփոխությունը, ես կարծում եմ նույնականացման քարտերի ոչ թե պետքի քարտերով հնարավորություն ընձեռնել քվեարկելու, այլ այդ նույնականացման քարտեր ունեցողներին պետք է տրամադրեին անձնագրեր, որպեսզի հնարավոր լինես կարողանայինք վերահսկել։ Մինչդեռ հասկանալի է, որ սա մի գործիք է, լրացուցիչ այս ապօրինի իշխանությունների ձեռքում, որով նրանք փորձելու են կեղծել ընտրությունները։ Ըստ էության 1996 թվականից Հայաստանի Հանրապետությունում արդար պայմաններում, հավասար պայմաններում, թափանցիկ պայմաններում ընտրություններ տեղի չեն ունեցել, մշտապես ընտրությունները կեղծվել են։ Եվ հիմա, եթե մենք իրապես ուզում ենք անցկացնել ընտրություններ այդ չափանիշները ապահովելով, հարգելով, ապա պետք է փոխել ընտրականորեն գիրքը, բայց դա տեղի չունեցավ։ Եվ դեռ ավելին փոխում են մի դրույթ ընտրականորեն գրքի մեջ, որով իրենց համար լրացուցիչ դյուրին պայմաններ են ստեղծում, այսինքն այդ նույնականացման քարտից ունի շուրջ 500,000 բնակիչ, հետևաբար այդ 500,000 բնակիչը իրավունք ունի քվեարկելու եւ նույնականացման քարտով եւ անձնագրով, եւ այստեղ է խնդիրը, որ այդ նույնականացման քարտի միջոցով իրենք փորձելու են ապահովել նաեւ այսպես ասած քվորումը, որ մասնակցությունը քաղաքացիների, որովհետև նաև մասնակցության հետ խնդիր կա, եթե մասնակցությունը բավարար չլինի, ապա հանրաքվե ըստ օրենքի չի կարող համարվել, որ տեղի է ունեցել։ Շատ լավ, պարոն Սահակյան, շնորհակալություն։ Ըստ էության իմ գործընկերը մի քանի հարցության մեջ տարբեր շեշտադրումներ արեց, փորձեմ հերթականությամբ անդրադառնալ։ Նախ սկսենք սկզբից, ինչի հենց հիմա փոխեցինք նույնականացման քարտը, եւ իսկապես շատ ճիշտ է ասում, որ մենք պետք է ընտրական օրենս գրքում ավելի արմատական ֆունդամենտալ փոփոխություններ իրականացնենք։ Եվ Տիկին Փոստանջյանը, որպես նաեւ պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, շատ լավ գիտի, որ Վենետիկի հանձնաժողովն ունի սկզբունք, որ թե գրած, որտեղ 1 տարի առաջ առնվազն չես կարող արմատական որևէ փոփոխություն իրականացնել, անթույլատրելի է, ճիշտ չեն գալում, հա, որևէ փոփոխություն իրականացնել ընտրական օրենս գրքում։ Ինչ իրադրություններ կամ իրավիճակեր այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Իմ ընտրությունների ժամանակ պարզվեց, որ մեր քաղաքացիները օբյեկտիվորեն ունեն միայն նույնականացման քարտ, այսինքն իրենք իրենց անձը հաստատող որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի և մեր օրենսդրությամբ ընդունված անձը հաստատող փաստաթուղթ, դա նույնականացման քարտն է, իսկ ընտրական օրենս գիրքը արգելում է դա։ Անցումային դրույթներում, երբ որ 2013 թվականին ընդունվեց նույնականացման քարտերի մասին օրենքը, դա աստիճանաբար անցում էր, և հաշվարկ այնպիսին էր, որ 16 թվականի արդեն իսկ համապետական ընտրություններից 1 տարի առաջ ընտրական օրենս գիրքը վերանայելու պայմաններում մենք պետք է նաև սրան անդրադառնանք։ Բայց կարող էր նաև այդ քաղաքացին կորցնել անձնագիրը, չունենալ այդ անձնագիրը, չգիտեմ, վնասեր եւ այլ եւ այլ, կամ փոխեր ժամկետը վերջանար, եւ այսօր մենք միայն նույնականացման քարտ ունեցող քաղաքացիներ ունենք 182,391 քաղաքացի, ովքեր ունեն միայն նույնականացման քարտ, եւ եթե ցանկություն հայտնեն իրենց ընտրական իրավունքը, որը սահմանադրական իրավունք է, իրացնելու, դա պետք է իրացնեն բացառապես նույնականացման քարտով։ Մենք կարող ենք թույլ չտալ այդ քաղաքացիներին մասնակցելու ընտրություններին այն պատճառով, որ միայն նույնականացման քարտ է, և նույնականացման քարտը որպես անձ հաստատող փաստաթուղթ ընտրական պրոցեսի ժամանակ դրոշմակնիկ չես կարող դնել։ Դրոշմակնիկ դնելը դա վստահության մի քան էլեմենտներից մեկն է, ինք հարմատական փոփոխություն չէ, որ թույլ ես տալի անհատական անձնական նույնականացման քարտով մասնակցելու։ Հիմա ես խոսքս ավարտեմ։ Շատ ճիշտ մեջբերում է անում, որ, չգիտեմ, Հայաստանի Հանրապետությունում ապրում է 3 միլիոնից եւ ավել, եւ այլ եւ այլ, բայց պետք է եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ 2005 թվականից այս կողմ Հայաստանի Հանրապետությունում ընտրացուցակները ձևավորվում են
բացառապես այն քաղաքացիների մասնակցությամբ, ովքեր հաշվառված են Հայաստանի Հանրապետությունում։ Քաղաքացու երկրից դուրս գալը, արտագնա աշխատանքի կամ չգիտեմ մեկ այլ երկիր բնակություն հաստատելու փաստով ընտրացակներից դուրս չեն գալիս, եթե քաղաքացին ցանկություն չի հայտնել իրեն հաշվառումից անեն եւ գնա այլ երկրում հաշվառվի։ Հետեւաբար ընտրացակների հետ վիճակագրական տվյալները կապելը սա մի փոքր կարելի ասել մանիպուլյացիա է, որպեսզի ժողովրդին նաեւ թյուրիմացիան մեջ գցենք։ Իսկ վերահսկողության առումով կան բազմաթիվ մեխանիզմներ, ես բազմիցս նշել եմ։ Մենք ուղղակի չենք կարող թույլ տալ, որ 172.391 քաղաքացի չմասնակցեն ընտրական պրոցեսներին, ասեմ ինչ, միայն այն պատճառով, որ դրոշմականիք չի դրվում, բայց ընտրացուցակները արդենիս փակցված են։ Ընտրացուցակներում, եթե կան չտություններ, դրանք շատ արագ շտկվում են ներբերման իրավունքով։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը արդեն իսկ ծրագիր է ներդրել, որի միջոցով, օրինակ Զարուհի Փոստանջանը և Սահակյան Հովհաննեսը, եթե որոշեն ճշտելու, թե որտեղ են քվեարկելու, անուն ազգանուն անհատական տվյալները մտքագրում ես, շատ արագ բերում է, որ ես քվեարկել եմ քաղաք Սպիտակի 7-րդ դպրոցի համապատասխան տեղամասում, դուք հետ ձեր համապատասխան տեղամասում, և եթե կա ևս մեկ Սահակյան Հովհաննես իմ չափանիշներով, պարամետրերով, որը պետք է նաև կամ չգիտեմ անճշտությունների պատճառով տեղ կգտնի ընտրացուցակներում, դա շատ արագ երևում է։ Իսկ որպեսզի անձը մի քանի անգամ կրկնակի քվեարկի, առնվազն անուն ազգանունը պետք է լինի այդ ընտրացուցակներում, ասեմ ինչ, որովհետև այն հանձնաժողովի անդամները, ովքեր աշխատում են ընտրացուցակների հետ և ներկայացնում են, ենթադրենք իշխանական թևը և հանցավոր համաձայնության են եկել անուն ազգանունը չլինելու դեպքում նաև քվեաթերթիկ տրամադրել, անպայման նրանց մեջտեղում նստում է ընդդիմության վստահված անձերից որևէ մեկը։ Իսկ այսօր հանձնաժողովները, ենթադրենք հանրաքվի պարագայում մի փոքր այլ, որովհետև դաշնակցականները նաև կողմ են, առնվազն 4 քաղաքական ուժ ընդդիմություն են ներկայացնում, հանձնաժողովում 4 տեղ գումարած 4 վստահված անձ, գումարած դիտորդներ և միջազգային և հասարակական կազմակերպություն և իրավապաշտպան կազմակերպություններ հետևելու են և իրավունք են ունենալ նաև անձը հաստատող փաստաթուղթ ստորագրելու, ստուգելու։ Եվ մենք ինչ արեցինք, որպեսզի հետագայում նաև նմանատիպ պնդումներից զերծ մնանք, որ քվորում էին ուզում ապահովել 500,000-ից ավել և այլ և այլ, մենք երկրորդ ընթերցման ժամանակ այդ վստահության ևս մեկ էլեմենտը ավելացրեցինք, նշումներ կատարել այն անձի քաղաքացու դիմաց, ով որոշել է, որ պետք է գա և նույնականացման քարտով քվեարկություն իրականացնի, և անպայման արձանագրել տվյալ տեղամասում, քանի քաղաքացի է նույնականացման քարտով քվեարկություն իրականացնել, և այն վստահված անձին, ովքեր նստած են, իրավունք ունեն նշումներ կատարելու և նշելու, որ Սահակյան Հովհաննեսը նույնականացման քարտով եկել է։ Հետագայում մուտք գործելով ընդհանուր բազա կարող են դժտել Սահակյան Հովհաննեսը արդյոք մեկ այլ տեղ քվեարկություն կատարել է, թե ոչ։ Պարոն Սահակյան, ընդդիմությունն առաջարկեց մատերի թանաքոտման տարբերակով վերահսկելի դարձնել ընտրությունները, թեև դուք միառիթով մամուլում ասել եք, որ դա հետամնաց երկրներին է հատուկ, բայց չեք կարծում, որ դա որպես վերահսկողության մեխանիզմ այս իրավիճակում կարող էր գործել։ Գիտեք, օրինակ Տիկին Փոստանջանն է կփաստի, որ 10-11 թվականների ընտրական օրհասգիրքը, երբ որ քննարկում էինք, մատերի թանաքոտումը որպես այդպիսին վերահսկողության գործառույթ քաղաքական դաշտում դերակատարում ունեցող ծանրակշիռ մասը դեմ էին դրա։ Ինձ համար օրինակ տարօրինակ է, ինչի են հիմա որոշ քաղաքական ուժեր, որտեղ ինչի են դեմ արտահայտվել, նախ անձը ոչ բոլոր քաղաքացիները կցանկանան իր մարմնի վրա որևէ նշում կատարել, օբյեկտիվորեն, և չեմ ասում կարող են լինել, չգիտեմ, մաշկային խնդիրներ և այլ և այլ, առավել ևս, եթե դա գունավոր է այդ թանաքը, այլ ոչ թե անգույն, իսկ անգույն թանաքոտելու դեպքում դա մի հսկայական գործընթաց էր։ Հակ մեր գործընկերների առաջարկությունը, եթե դուք նայեք այս նախագծի պարագայում, կհասկանայք, որ դրա նախապատրաստական և հետագայում կազմակերպչական աշխատանքներն իրականացնելու համար կենտրոնական ընտրական հանձնաժողովը առնվազն 6 ամիս առաջ պետք է այդ կարգերը ընդուներ։ Լավ, ձեր տեսակետը։ Պարոն Սահակյանը փորձեց հիմնավորել, որ 180,000 մարդ, շուրջ 180,000 մարդ հնարավորություն չեր ունենալու քվեարկությանը մասնակցել։ Պարոն Սահակյան, այդ դեպքում իսկ ինչու դուք գիտեք, որ մեր հայրենակիցների 101 միլիոնից ավելին այսօր գտնվում է արտագնա աշխատանքներով զբաղվում և գտնվում է Հայաստանի Հանրապետությունից դուրս։
Ինչու իրենց է չեք ընձեռնում հնարավորություն, ինչպես նաև դիվանագետներին, որպեսզի նրանք կարողանան իրենց գտնվելու վայրում քվեարկել, մինչդեռ այլ դրույթը հանվեց ընտրական օրենսգրքից, հետևաբար ձեր պնդումը, որ մենք չենք կարող իրենց թողնել առանց այդ իրավունքի իրացման, դա անկեղծ չէ եւ հետապնդում է մեկ նպատակ՝ ուղակի կեղծել ընտրությունները։ Տեսեք, այդ նույնականացման քարտի համար, որպեսզի մենք ստուգենք այդ քարտը, օրինական է թե ոչ, տրամադրված է օրինական թե ոչ, մենք չունենք որևիցե հնարավորություն, որովհետեւ նույն այդ քարտով տարբեր մարդկանց անուն ազգանուններով իրենք կպատրաստեն այդպիսի կեղծ նույնականացման քարտեր, կտան այդ շրջիկ քաղաքացիներին, ինչպես միշտ արել են, եւ այդ շրջիկ քաղաքացիները այն բացակա քաղաքացիների անվան տակ կգնան քվեարկության, եւ որևիցե մեխանիզմ ստուգելու, թե այդ նույնականացման քարտը օրինական էր թե ոչ, չկա։ Հասարակ մի բան, եթե նույնիսկ մուտք ես գործում մի հիմնարկ, որտեղ պետք է այդ քարտով մուտքը բացվի, քարտը պետք է ճանաչեն։ Տվյալ պարագայում այդ ձեր քարտը, որ պետք է բերի քաղաքացին տրամադրի, որպեսզի քվեարկի, որը վիցակերպ հնարավոր չէ ստուգել։ Անձնագիրը գոն է, հնարավորություն մեզ ընձեռնում է։ Նոր տպագրած անձնագիրը մենք գիտենք ինչպես կարելի է ստուգել։ Այս նույնականացման քարտի պարագայում բացարձակ հնարավոր չէ։ Այստեղ լինելու են նաև կեղծիկները, կեղծ նույնականացման քարտեր, կրիմինալի ներգրավում, այն մարշուտկաների միջոցով քաղաքացիների հոսքը դեպի ինտրատեղամաս, այս ամենը մենք այնքան ենք տեսել տարիների ընթացքում, մենք գիտենք ինչպես է տեղի ունենում։ Հետևաբար խոսել նրա մասին, որ նույնականացման քարտը դարվում էր ուղղակի այն քաղաքացիների համար, որ ընդունվում էր, դա այդպես չէ։ Ես չեմ կիսում ձեր կարծիքը, դուք ազնիվ չեք։ Իսկ ինչ վերաբերվում է նրան, որ Վենետիկի հանձնաժողովը դեմ էր, որ մեկ տարի առաջ համապետական ընտրություններից փոխել ընտրական օրենսգիրքը, ռադիկալ փոփոխությունների ենթարկել, ձեր կողմից նախաձեռնված այս ապօրինի գործընթացը տեղի է ունեցել 2013 թվականի սեպտեմբեր ամսից։ Հետևաբար սեպտեմբեր ամսից կարող եք նաև ընտրական օրենսգրքի մասին մտածել եւ փոխել ընտրական օրենսգիրքը, եթե դուք անկեղծ եք եւ ցանկանում եք անցկացնել իրոք արդար թափանցիկ հավասար պայմաններում ընտրություններ։ Բայց այս պահի դրությամբ կարող եմ ասել, որ դուք արդեն իսկ չարաշահում եք, ամբողջ ընթացքը չարաշահված է, օգտագործում եք եթերը, ինչ որ այոյի եւ ոչի շոու եք կազմակերպել, գնում եք շրջաններ, ցուցադրում եք, փաստորեն օգտվում եք այդ հանգամանքից։ Երկրորդ հանրային տարածքների վրա արդեն փակցրել եք այոյի շտաբի պաստառներ, մինչդեռ ես փորձեցի ճշտել, թե ուր է այդ պայմանագրերը, որով դուք այդ տարածքները իբրև թե վարձակալ կոնկրետ Քարակերտում եւ Արմավիր քաղաքում, Քարակերտ գյուղում եւ Արմավիր քաղաքում։ Ուզում եմ ասել, որ ձեր ձեռագիրը, այդ տգեղ, այդ վանող, այդ արդեն իսկ բավականին խորտ, որը հարի չէ բացարձակ ոչ մեկից, նորից շարունակում է այդ ամենը կիրառել, որը շատ սխալ է։ Դա գիտեք ինչ, առանց այն էլ հանրությունը ոչինչի չի վստահում, չի վստահում ոչ ընտրական պրոցեսներին, ոչ այս գործընթացին, այն էլ ուզում ենք ընդունել բացարձակ նոր սահմանադրություն։ Տեսեք, մեր մոտ նույնիսկ սահմանադրության օրը, եթե մենք շրջենք, հարցնենք քաղաքացիներին, որ օրն է մեր սահմանադրության ընդունման օրը, քաղաքացիները նույնիսկ չեն մտաբերի այդ օրը, ամիսը, տարին չեն կարող հիշել, թե երբ են ընդունել եւ ինչ է իրենց կյանքում նշանակում սահմանադրությունը, որտեղ դուք այս գործող սահմանադրությունը, նույն ձեր ղեկավարությունը այս գործող սահմանադրությունը չի հարգել, չի պահել, չի պաշտպանել։ Դուք անդրադարձեք բարձրացված թեմային եւ հաջորդ թեմայի մասին կխոսենք։ Ընդհանրապես 1-2 ուղում նաև որպես եւ իրավաբան եւ հանձնաժողովի անդամ առնվազն պետք է իմանաք, որ այսօր դիվանագետները քվեարկության իրավունք ունեն էլեկտրոնային քվեարկության միջոցով, չշեշտեցի, որ արտագնա աշխատանքի մեկնածները եւ դիվանագետները այսօր չեն կարողանում քվեարկել։ Չէ, ասացի
Իրենց հետ մեկտեղ չի կարող։ Ես անգամ պնդումները լինելու էր, որ էլեկտրոնային քվեարկության միջոցով եղել են ընտրակեղծիքներ։ Մենք այսօրվա գործող ընտրական օրենքներով փորձել ենք նաև երբեմն նաև մեր սկզբունքներին դեմ գնալով գնալ ընդառաջ այդ պնդումներին։ Իհարկե ճիշտ է, որ էլեկտրոնային քվեարկությունը լինի եւ մարդիկ գնան եւ քվեարկեն իրենց ընտրական իրավունքը հիացնել, ոնց որ ամբողջ աշխարհում դա ընդունված է։ Էստոնիայի փորձն ենք ուսումնասիրել։ Մարդիկ կարող են իրենց ID քարտի ընդամենը, միանականացման քարտի այդ գաղտնա թիվը կամ բառը մուտքագրել ցանկացած վայրից եւ ընտրություն կատարել։ Դուք պատկերացնու՞մ եք, եթե նմանատիպ մի մեխանիզմ էստեղ ներդրվի, դուք ինչպիսի, այսպես ասած, բարձր կաղաղակեք։ Ես հիմա հրադարնամ, կաղաղակեք։ Հիմա տեսեք, դիտի փոստանջան։ Կներեք մի պահանջատեմ ձեզ։ Գոնե լոգիկ քաղաքակիրթ բանավեճ ծավալենք, թույլ տվեք ես ավարտեմ, հա։ Ես ավարտեցի, որովհետև այնքան բազմազան է ձեր մտքերը։ Ես ամբողջ ուշադրությունս լարել եմ, որպեսզի բոլոր մտքերին հավատարմ ազատներով։ Ես գիտեք, քարտի հետ կապված ամբողջ բանկային համակարգը, եթե դու լինես աշխարհի որ բնակավայրում եք գտնվես, եթե կա այդ համակարգը գործում է, դու քո բանկային քարտով կարող ես տարբեր գործարքներ կատարել։ Ճիշտ է։ Եկեք որտեղ քո բանկային քարտը պաշտպանված է եւ ճանաչում է։ Ճիշտ է։ Նույնն էլ այդ համակարգը։ Դրա համար այսօր պետք է տեխնիկական որոշակի համալրվածություն տեղամասերում, որպես այդ ID քարտը, նույնականացման քարտը ճանաչեր։ Եթե ես եկել եմ նույնականացման քարտով, եթե դուք անկեղծ եք, ցանկանում եք ընդունել հիմնարար օրենք, նոր օրենք, նոր փաստաթուղթ, նոր մոդել, եւ դուք անկեղծ եք իրապես, ապա դուք այդ ամենը պետք է պատրաստած լինեիք։ Եթե չեք արել, ու գնում եք աջանալ, մի փոքր բացառություն դուք բացատրեք։ Ձեր նպատակները ոչ բացատրեք, ոչ անկեղծ։ Ես տանտիրոջ իրավունքով մի քիչ ավելի մեղմ էլ հարցած բանը, բանավեճը վարում, որովհետև նաև Տիկին Փոստանջանը հյուրընկալել է մեր մարզում։ Ասեմ հետևյալը, տեսեք, նույնիսկ ինչի էլեկտրոնային այդ քվեարկությունների ձեռնպահ մնացինք, տեսեք, նույնականացման քարտ, ասում եք, հարյուրավոր նույնականացման քարտեր տպագրելու են, դուք իրավաբանեք 149 հոդվածից մինչև 150 որերորդը քրեական պատասխանատվություն է սահմանում ընտրակեղծիքների համար, իսկ այսօր արդեն 2005 թվականից պետական մարմինը կոնկրետ պատասխանատու է ընտրացուցակների համար, նաև այդ նույն անձնագրային և վիզաների վարչությունը ոստիկանություն նույնականացման քարտերն է տպագրում, որպեսզի դուք ունենաք իմ նույնականացման քարտ, առնվազն իմ դեմքը ծննդյան ամիս ամսաթիվանում, ազգանուն, հայրանուն պետք է լինի, իսկ այդպիսի զույգ մարդիկ Հայաստանի Հանրապետությունում 109 հոգի են, որ ունեն նույն տվյալները, 109 հոգու անձնական տվյալները, դեմքը, կենտրոնական ընտրական պատկերները, նկարներ, նաև կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակում է։ Իսկ էլեկտրոնային քվեարկության եւ մյուս այդ գործընթացների հետ կապված, չգիտեմ, նաև ինչու այդ տեխնիկական առումով չհագեցվեցին, նոր բերեցին, բազմիցս խոսել ենք եւ առնվազն ազնիվ չէ ինձ անազնության մեջ մեղադրելու համար, որովհետեւ դուք ինքներդ գիտեք, Տիգրան Ուլիխանյանը նույն հանձնաժողովում, որտեղ մենք աշխատում ենք բոլորով, երբ որ նախաձեռնել է, դրանից հետո գրեթե ամեն օր իմ աշխատասենյակում եղել է քննարկումներ, գրեթե ամեն օր բոլոր քաղաքական ուժերին հրավիրել ենք, բոլոր քաղաքական ուժերին հրավիրել ենք, նաև ոստիկանությանը եւ կենտրոնական դրական հանձնաժողովի նախագահին, որպեսզի տեսնենք ինչ լուծում կարող ենք տալ։ Իսկ ընտրական օրենսգրքի փոփոխությունները եւ հանրակրի օր նշանակելը, դրանք տարբեր գործառույթներ են։ Նախական չի կարող ընտրական օրենսգրքի մեջ փոփոխություններ նախատեսել։ Պարոն Սահակյան, ես ուզում եմ, որպեսզի դուք իմ հյուրերը մեկնաբանեն կառավարման նոր մոդելի անցման մեխանիզմը, այն բոլորովին նոր իրողություն է Հայաստանում, ասեմ անկեղծ, ուսումնասիրեցի ԱՊՀ երկրների փորձը ետխորհրդային տարիներին, փաստորեն երկու երկիր է անցել խորհրդանական կառավարման, եւ այդ երկու երկրները զարմանալիորեն Եվրամիության հետ համաձայնագիր կնքած երկրներն են, եւ քանի որ մենք ԵՏՄ-ի հետ ենք համագործակցում, այսպես ստորագրել եւ այլն, ԵՏՄ-ի կազմի մեջ մտնող
գործող որևէ երկիր խորհրդանական կառավարման մոդելով չի աշխատում, ինչով է սա պայմանավորված, եւ կասեք շատ հակիրճ, ինքը շատ տարողունակ է, ինչ լավ բան կտա այն մեզ, Հայաստանի բնակիչներիս եւ մեր պետությանը, մեր պետության անվտանգությանը, ինչ կարևորագույն խնդիրներ կլուծի, խնդրում եմ ասեք։ Ես թե տիկին Փոստանջանին։ Դուք ասեք հետո տիկին Փոստանջանին, ես այլ կերպ հարցս կուղեմ։ Օրինակ, կիսանախագահական կամ այսօրվա գործող կառավարման ձևի պարագայում մենք տեսնում ենք, որ եթե մեկ քաղաքական ուժ կամ մեկ ղեկավար, լիդեր, անհատ ընտրվում է նախագահի պաշտոնում, ապա ակամայից ձևավորվում է նաև նույն ուղղության վրա և ազգային ժողով և կառավարություն և նաև ինչ չէ, չեմ վախենա նաև այս միտքը հնչեցնելուց, դատական իշխանություն։ Այս նաև մեր սահմանադրությամբ, նաև միջազգային սկզբունքներին համապատասխան, պետք է իշխանությունների տարանջատման, հակակշռման և զսպումների մեխանիզմը գործի։ Այսինքն պետք է լինեն անկախ, միևնույն ժամանակ մեկը մյուսին հավասարակշռեն և զսպեն։ Ինչ է տեղի ունենում այսօր։ Նախագահն ընտրվում է, ձևավորում է ազգային ժողով, ընտրությունների միջոցով, որովհետև ինքը տարբեր ազդեցություններ ունի, տարբեր պաշտոն է, այդ թվում նաև դատավորներին ինքն է նշանակում, ու պարզ է ամբողջը, և ձևավորում է նաև կառավարություն, վարչապետ։ Եթե մեկ վարկյան մտքի ծայրով պատկերացնենք, որ նախագահը մեր երկրի այլ քաղաքական կուրսի վրա է, այլ ուղղության վրա է, և ազգային ժողովը և կառավարությունը այլ ուղղության վրա է, դա քաղաքացիական պատերազմն խուսափելի, հարճակատուններն խուսափելի։ Դրա համար բնականոն ձևով նաև ձևորում է այս մոդելը։ Իսկ այսօր ինչ է լինելու այս կառավարման, խորհրդանական կառավարման ձևի ժամանակ։ Հանրապետական այսօր, եթե ունի ազգային ժողովում քաղաքական մեծամասնություն, դա բավարար չի լինելու խորհրդանական կառավարման ձևի ժամանակ, որպեսզի որոշումներ կայացնի։ Դրա համար պետք է լինելու որակյալ մեծամասնություն։ Իսկ որակյալ մեծամասնությունը ձևավորվելու է ազգային ժողովում մոտավորապես 65-ից 70% քվեներ կամ պատգամավորներ ունենալու դեպքում, 70%։ Իսկ որևէ քաղաքական ուժ, մինչև որս, եթե մենք ուսումնասիրենք, միասնյա չի կարող ձևավորել այդ 65-70%-ը։ Հետևաբար ստիպված հաշվի ես նստելու փոքր քաղաքական ուժերի հետ, փոքր քաղաքական ուժերի առաջարկությունները, մոտեցումները կիսելով հանդերձ, համոզելու ես քո տեսակետի մեջ և փորձելու եք այս ուղղությամբ նաև երկիրը կառավարել։ Ձևավորվելու է անկախ դատական համակարգ, սա ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, ազգային ժողով ձևավորելու է կառավարություն, միևնույն ժամանակ հսկելու է կառավարության գործունեությունը։ Վարչապետը նշանակվեց, կաբինետը ձևավորվեց, չեն գնալու ոնց ուզեն այնպես աշխատել։ Շատ լավ, պարոն Սահակյան, ակնհայտ է ընդդիմության կարծիքը, տիկին Զարուհի, ձեր կարծիքը բազմիցս լսել ենք, բայց մեր լսարանի համար խնդրում եմ ինչ-որ տեղ նաև կրկնվեք և ասեք։ Ես նաև կուզենայի, որ պարոն Սահակյանը նշեր, որ այստեղ ընդդիմության համար լիազորություններ կան, որ նախկին սահմանադրության, այդ գործող սահմանադրության մեջ չկան։ Արդյոք դա չի ուրախացնում ընդդիմությանը և արդյոք լավ բան չի ասում։ Պարոն Սահակյանի, որ ժամանակը թողեք, բավականին լիազորություններ կա։ 3-5-րդ սկզբունքը որակյալ մեծամասնության, որ նշում եմ, հենց դրա մասին եմ խոսում։ Քննիչ հանձնաժողովները, առաջի ատյանի դատարան, վերաքննիչ ատյան, վերաքննիչ և վճռաբեկ ատյանի դատավորներին փոխոսնակը, չէ, տարբերելի է սահմանադրական օրենքների անցկացման սկզբունքը 3-5-րդով, որ այսինքն հանրապետական դաշնակցություն բավարար չի լինելու անցկացման, անպայման գալու ենք ժառանգության ձեռքը խնդրելու, ասենք ես ազար։ Շատ լավ, այսքան լավ բանն ասեց տիկին Փոստանջան։ Ասենք անդրադարձ կատարենք, ինչու այսպիսի նախաձեռնություն իհայտ եկավ։ Երբևիցե հանրապետական կուսակցությունը այսպիսի կառավարման մոդելի կողմնակիցը չի եղել։ Նույն այն անձով նախաձեռնեց և մեկ օրվա մեջ հայտարարեց այսպիսի նախաձեռնության մասին Սերժ Սարգսյանը, դեռ 96 թվականից, երբ բոլոր քաղաքական գործընթացների մեջ ներգրաված է որպես առաջին այսպես գծում անձ, նա երբեք կարծիք չի հայտնել, որ պետք է մեզ այլ կառավարման մոդել, վերավելին ինքը օգտագործել է և ընդգրկված է եղել նախագահական կառավարման մոդելի այդ կողմնակիցների մեջ։ 96 թվականին, երբ չէր ընտրվել Լևոն Տեր-Պետրոսյանը որպես Հայաստանի Հանրապետության նախագահ, անվտանգության խորհրդի նիստում ինքը կողմնակից էր, որպեսզի ճնշեն բողոքը ժողովրդի, և ապօրինի փաստորեն
հնարավորություն ընձեռնվի Լևոն Տեր-Պետրոսյանին հրճակել որպես Հայաստանի Հանրապետության նախագահ։ Եվ դրանից հետո արդեն տարբեր ընտրություններում, տարբեր ձևաչափերում ինքը օգտվել է նախագահական համակարգի այս հնարավորություններից։ Հիմա ինչ է տեղի ունեցել, այլևս նա հնարավորություն չի ունենալու օգտվել այդ համակարգից պաշտանավարումը իր երկարաձգելու իմաստով, համատեքստում, և նա հիմա փորձում է այս փոփոխությունների շղարշի ներքո, այս փոփոխություններ գործընթացի ներքո հնարավորություն ստանձնել, հնարավորություն ընձեռնել ինքը իր համար, որպեսզի կարողանա նորից ապօրինի պաշտոնավարել։ Ամբողջ խնդիրը դա է, ոչ մի կառավարման մոդելի փոփոխություն, ոչ մի բարելավում մեր կյանքում, մեր հանրային կյանքում, թե մարդու իրավունքների պաշտպանության հարցերում, թե դատական իշխանության կայացման և իրապես որպես դատական իշխանություն գործելու հարցում, որևիցե առաջընթաց տեղի չի ունենալու։ Երբեմն հանրապետականները նշում են, որ ինչ եք ուզում, մենք գեր նախագահական համակարգից ուզում ենք փոխվել այլ համակարգի, որտեղ չի լինելու արդեն մեկ գերիշխող անձ։ Իհարկե մենք չենք հավատում, որովհետև մենք ապրել ենք սովետական շրջանում, սովետական շրջանում եղել է այլ սահմանադրություն, որը ունեցել է այդ իրենց առաջարկած կառավարման մոդելը, մոտ է շատ այդ իրենց առաջարկած կառավարման մոդելին, բայց այդ ժամանակահատվածում սովետական Հայաստանում մարդու իրավունքները չէին պաշտպանվում, քաղաքացիները թեպետ սոցիալապես միգուցե ավելի ապահով էին, քան այսօր, բայց այնուամենայնիվ ազատությունները չէին հարգվում։ Հետևաբար, եթե այս մարդը, Սերժ Սարգսյանը, որը տարիներ շարունակ պաշտոնավարում է, իրենց է կախված Հայաստանի Հանրապետությունում սահմանադրությամբ կարգի նաև պաշտպանությունը, եթե դա տեղի չի ունենում, Վերահսկիչ պալատը հայտնում է, որ տեղի են ունեցել բազմաթիվ չարաշահումներ, բյուջեն թալանվել է, պետական բյուջեից այսքան գումարներ յուրացվել են, տվյալ պարագայում մենք տեսնում ենք, որևիցե անձ մեղադրալի աթոռին չէ, որևիցե անձի նկատմամբ մեղադրանք չի առաջադրվել և ամեն ինչ կոծկվում գնում է, այսինքն ամեն ինչ ակնհայտ է, բայց այս սահմանադրությունը եթե չի հարգվում, նույն Սերժ Սարգսյանի օրոք, ինչ է մենք պետք է հավատանք, որ փոխելով ինչ-որ կարգ պետք է հարգվի այդ սահմանադրությունը, իհարկե ոչ, դա տեղի չի ունենալու, ուղղակի սահմանադրությունը, այս նոր սահմանադրական մոդելը առաջարկում է միայն և միայն նրա համար, որպեսի կարողանա Սերժ Սարգսյանը երկարացնի իր պաշտոնավարումը և հանրապետական կուսակցությունը շարունակի նորից այս ապօրինի իշխանազավտումը իր ձեռքում պահել։ Սա է ամբողջ խնդիրը։ Մենք չհավատանք Սերժ Սարգսյանի այն խոսքին, որ ինքը չի դառնալու վարչապետ, չի դառնալու ազգային ժողովի նախագահ։ Ես ճանրադարձ կդարձ, շատ հետաքրքիր է, որ Տիկին Փոստանջանը կառավարման ձևից ընդհանրապես վարչացեց այն հիմնական տեքստը, որ ինչի համար են ուզում փոխել եւ այլ եւ այլ, նույնիսկ չգիտեմ, ամենա լավ ճկուն իրավաբանը, որը կարող է ամեն ինչ ոնց ուզի այնպես մեկնաբանի, սովետական միության սահմանադրությունը այսօրվա սահմանության համեմատելու առումով, այն էլ կառավարման ձևի, այն էլ որ սովետական միության մեջ 15 հանրապետություններ էին առանձ են կարգավորվող, դա ընդհանրապես մտքի լավ թռիչք կամ ֆանտազիա պետք է մենաս։ Հիմա ինչն է խնդիրը, ինչի եք դուք հենց գալիս դրանից, ու տարօրինակն ու ամենահետաքրքիրը գիտեք որն է, Տիկին Փոստանջան, ամենահետաքրքիրը գիտեք որն է, այն քաղաքական ուժներ խոսում։ Հիմա դուք ուզում եք լինել որպես, քանի որ ձեր առաջնորդին նաև բոլշևիկ են կոչում, ուզում եք այդ բոլշևիզմը տարածել բոլոր բնակավարներում, հասկանալի է, հիմա այդ բոլշևիզմը ցանկանում եք այս նոր սահմանադրության տեսքով մատուցել, դա էլ է հասկանալի։ Մենք ձեզանից որևիցե այսպես ասենք դրական ակնկալիքներ չունենք, հասկանալի է, վերջին բոլշևիկի, վերջին հաստորեն գործողություններն են, դա էլ ենք հասկանում։ Ես անկեղծ ձեզ հասկանում եմ, մի քիչ էլ ձեր դրության մեջ մտնելով նաև խղճում եմ անկեղծեմաս, հետև դուք ինքներդ այնպես սենց կուրս ծեծելով այդպես մարզերից մարզ գնում եք ման, բայց ձեր կուսակցության ղեկավարը չկա, չգիտես ինչ ես, ճակատագրական պահին, որ այսպես գիտեք եկել երկիր ավերում են, ինքը չկա,
Այսօր այդպես է որոշել։ Բայց մտքիցերով հանկարծ պատկերացնում եք, որ դու գլնեիք այս իշխանության, այս իշխանության ղեկավարը կներեք որտեղ է, մարզային այցելություններով չի գնում։ Սահմանադրական այս փոփոխությունների հետ, բայց համառադառնամ, չէ, ես մեկ այլ կոնտեքստով եի ասում, բայց եթե այդ կոնտեքստով եք ուզում քննարկել, եկեք քննարկենք։ Պատկերացնում եք, դուք լինեք այս իշխանության գլուխ, մի օր ձեր ղեկավարը որոշել էլ խմբակցության ղեկավար չլինում, հաջորդ օրը դիմումը հետ վերցներ, նորից դիմում տար, հետո գար ասեր չէ փոշմանել եմ, հետո գնար չգիտեմ աղոթելու եւ այլ եւ այլ։ Մեր խմբակցության ղեկավարի հետ դուք խնդրում եմ ձեր դրամա արտահայտած կարծիքները այդպես մի շպրտեք։ Եթե մենք անդրադառնանք ձեր ղեկավարին, մի օր սպիդի դեղեր հնարում, մի օր գնում էր հայտուկական արձանագրություններ ստորագրում, մի օր գնում էր ասում էր, որ ինչ ագդամ է հայրենիքն է թե ոչ։ Ընդամենը երկու րոպե անդրադարձ եմ դարձել։ Եթե մենք անդրադառնանք զրո անդրադարձ, ապա մենք այնքան եկեք միմյանց լսել, հայտարարություններ կարող ենք անել, այնպես որ դուք կորեկտ պահեք եւ մի շպրտեք այդպես խոսքերը։ Պարոն Սահակյան, խնդրում եմ, ոչ կորեկտ մարդ կա, հանրությունը գիտի թե ով է մեր մեջ, ոչ կորեկտ։ Պարոն Սահակյան, կառավարման նոր մոդելը, կառավարման մոդելը, ինչի չեն խոսում, որովհետեւ չեն կարդացել, չեն խոսել, որովհետեւ գիտեն, որ իրենց ասեք սուտեն ասում եւ կորեկտ չէ։ Իրենց նախընտրական ծրագրի մեջ խորհրդանական կառավարման ձևը 100% համասնականը տեղ է գտել։ Այդպես է, այդպես չէ։ Այո, այդպես է։ Բայց հիմա ասում եմ, մենք մրցում ենք, մենք հիվանդանում ենք, բայց որ դուք եք շորը տալիս եւ դեղը տալիս, մենք չենք խնում։ Ոչ, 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 կապ չունի մեր առաջարկած մոդելի հետ։ Գիտեք ինչ, մեր առաջարկած մոդելի մեջ այսպիսի կայուն մեծամասնություն հասկացություն չկա։ Մեր առաջարկած մոդելի մեջ դատական իշխանությունը, որ պետք է լինի մեկ այլ իշխանության կծորդ նման բան չկա։ Որ իշխանության կծորդ, օրինակներով, դիկի փոստանյութ։ Դատական իշխանությունը այսօր Հայաստանի Հանրապետությունում չի գործում եւ այս պարտությամբ նույնպես դատական իշխանությունը չի գործելու։ Շատ եմ նախագծով խնդրում եմ բերեք օրինակ։ Որևիցե ստույգ դրույթ, որ պետք է մենք ունենանք իրապես դատական իշխանություն, ոչ այս նախագծով որևիցե կերպ առաջացել։ Մաթյու, թվեք ես բացատրեմ, որն է դատական օրենսգիրքը, բանը դատական իշխանության ձևավորման կամ դատարանակազմության սկզբունքը։ Նախ բարձրագույն դատական խորհուրդը բավականին անկախ է, նրանք ձևավորվում են ազգային ժողովի կողմից 3/5-րդի առնվազն 5 անդամը։ Իսկ հիմա դատական խորհուրդը այսօր անկախ չէ։ Հիմա հասկացա։ Ինչու այդ դեպքում Հայաստանի Հանրապետությունում դուք այսօրվա մասին չեք պաշտոնավարման սահմանադրության սահմանադրությունն է չի օգնելու։ Ախր չեն կարծացել նոր սահմանադրությունը չի մասնա խոսքը։ Այս մարդիկ չեն կարծացել միջազգային պայմանագրերի, որոնք նաև գերակա ուժ ունեն մեր ազգային օրենսդրության նկատմամբ, եթե կա այդտեղ նաև հակասություններ։ Այո, ոչ սահմանադրություն։ Ոչ սահմանադրություն։ Մենք խոսում ենք սահմանադրության մասին։ Ես ասում եմ, որոնք վավերացվել են։ Խոսում ենք սահմանադրության մասին։ Սերժ Սարգսյանի պաշտոնավարման ժամանակահատվածում է Հայաստանի Հանրապետությունը ունեցել է քաղբանտարկյալներ։ Հետևաբար ամենալավագույն սահմանադրությունը բերելով, այսպես հրամցնելով կամ փոփոխություններ առաջարկելով, այս մարդիկ ի վիճակի չեն։ Մեր միակ խնդիրը այս պայտրությամբ ուղղակի իրենցից ազատվելն է, համակարգային անընդհատ հազարն եմ իմ վերքյան հասկացանում եմ, ամեն ինչ չափում, հասկանում եք, այդ ամեն ինչը կարելի է ժամանակին ասել, թույլ տվեք խոսում ենք նոր սահմանադրության մասին, դատական իշխանության ձևավորման սկզբունքի մասին, բան ունեք ասելու, ասեք, եկել եք արդարադատություն և այլ դատենք, տանենք, բերենք, բայց չի կարելի, ամեն ինչ չափում է, հասկացանք։ Հիմա ասեմ հետևյալը, բարձրագույն դատական խորհուրդ ոնց է ձևավորվում, անկախ է թե անկախ չէ։ Առաջի Հատյանի դատարաններ, երբ որ Առաջի Հատյանի դատարանի նախագահը այսօր ծմահ է,
Արդեն իսկ նոր նախագծով ռոտացիոն սկզբունքով է։ Ինքը երբ որ ես լինելու դատարանի նախագահ, ես չեմ մտածելու ցմա, որ գալու եմ եւ Տիկին Փոստանյանի նրամաններ տալու։ Վերաքննիչը նույնն է եւ վճռաբեկը նույնն է։ Նորից չեք նշանակում։ Հասկանում եք, հիմա ես կզարմանայի, եթե դու Սուրիկ Խաչատրյանի անազգանը չտանես, դարձել ես քո բրենդը եւ դրանը ուզում ես ընտրություններին մասնակցել։ Չի կարելի, ազնիվ չէ։ Ձեր Սեր Սարգսյանը տվյալ անձի նշանակում է որպես մարսպետ, ապա ուզում եք ինչ գրել։ Նորից ես ով ասած ասում եմ, ըստի սեղանի շուրջ քայլել, բանալեջան եք, դու ասում ես պպզենք նարդի գցենք, չի դիտի։ Ինչպեսի սահմանադրություն է առաջարկել եւ նույնը ձեր քաղաքական այդ տրամաբանությունը Բնականը, որ ասելիք չունեք, բովանդակային քննարկում իրականացնելու համար նախ դրա ինտելեկտն է պետք, կամքն է պետք, և ընդհանրապես հնարավորություն սահմանությունը մինչև վերջ կարդալ և վերարտադրել։ Ուրեմն բովանդակային քննարկմանը ես չեմ մասնակցել, ես դա հայտարարել եմ, և գտնում եմ, որ բովանդակային քննարկմանը ընդհանրապես պետք չէ մասնակցել, որտեղ ինքը ամբողջ գործընթացը վերից վարկեղծ է, առաջի օրվանից, Եվ այս անձինք, ովքեր որ նախաձեռնել են, ես վստահ եմ, որ Ռաֆի Հովանեսի հետ ծախսիքի չի, դրամա գնացել է ես։ Այդ գործողությունները, ովքեր որ նախաձեռնել են, այդ գործողություններ նախաձեռնողները ուղղակի պետք է մեկուսացվեն հասարակությանը։ Ախր դու լրիվ ուրիշ դեր ես ասում, խոսեմ դրա մասին այլ հարցության մեջ։ Ես բովանդակային սահմանադրությունը դուք չեք հարգում, ի՞նչ է դիմոստանցիան, իհավել ամացեք, դուք նույնիսկ սա չեք հարգում, ի՞նչ է պետք է ապահովել, իհարկե ոչ։ Մենք ուզում ենք ես նախագծով, ձեր այդպես բարի շռայլերը դնենք մի փոքր սահմանափակումների մեջ, ունենակ պատասխանատվություն ժողովրդի առաջ, մենք խոսելով չէ, գործանելով էլ է, 5 հոգի է ձեր քաղաքական թիմի այդ ֆրակցիան, 5-ից 1-ն ա մնացել։ Այո, մյուսը դարել են ձեր հաճախորդները։ Այն մարդի չեք ձեր գործընկերներին վիրավորում, կարա ասեմ։ Չեմ վիրավորում։ Խոսում ես այդ ռեալիթի շոուի մասին, ասում եք գնացել եք ընդ այդ շոուներ եք անում։ Ախր ձեր հետ պայքարով մարդիկ ընդեղ են, այդ ոչի կողմնակիցները, ձեր ոչի կողմնակիցները գնացել են շոուի մասնակցում են, Տիկին Փոստանյան, չի կարելի բոլորին վիրավորել, ոչի կողմնակիցներն ընդեղ են, չի կարելի վիրավորել, հասկանում եք, ձեր դիմակը մեկ անգամ պատրել ենք աղոթելով, երկրորդ դեպքը դիմակները պատրելու ենք եւ ասենք որ ով ով Տիկին Փոստանյան հետաքրքիր է, չկա որովհետեւ հանրությունը լավ գիտակցում է ամենը, Տիկին Փոստանյան հետաքրքիր է, պարոն Սահակյան հարց բարձրացեց, Ռաֆի Հովանեսյանը ձեր կուսակցության առաջնորդը երբևիցե կհայտնի իր դիրքորոշումը, կամ գուցե արդեն հայտնել է, թեև ես կարծում եմ որ կուսակցության ներկայացուցիչը եթե հայտնում է դիրքորոշում, դա Տիկին Փոստանյանի անձնական դիրքորոշումը չէ, ուրեմն լավ չեք հետևել անցուդարձին քաղաքական, և կարծում եմ պետք է հետևած լինեք և անկեղծ լինեք, այստեղ հայտարարեիք, որ գործում է ընդդիմության միասնական շտաբ Նոր Հայաստանի, որի նաև հիմնադիրներից է պարոն Հովանեսյանը, պարոն Հովանեսյանը դուք գիտեք, որ իր ընտանիքի մի մասը գտնվում է այսօր Հայաստանի Հանրապետությունից դուրս, և դա իր այսպես ընտրության ընտրության պատճառով չէ, որ այդպես է եղել, ունի ծնողներ, ունի ընտանիք, հետո կարող է մարդը նաև բացակայել, դրանք բոլորիս ընտանիքներում կարող են տեղի ունենալ, իսկ այն, որ դուք ասում եք երբևիցե պատահել, ես բացած հարցը ուզում եմ դուք պատասխանեք իմ անձնական կարծիքը եւ իմ կարդացածը, ես չեմ պատրաստվում ձեր փոխարեն մեկնաբանել, պարոն Սահակյանն ասաց ստեղծել է, պարոն Հովանեսյանը նախաձեռնել, հիմնադրել, ստեղծել է Նոր Հայաստան ընդդիմադիր նաև շարժում, շտաբ, որը այս պահին գործում է, շտաբը ծավալում է իր աշխատանքները, այցելում է մարզեր, հայտարարում է, որ դեկտեմբերի 1-ից սկսում է քաղաքացիական անհնազանդության գործառույթներ, որով մենք պատրաստվում ենք ոչ թե գնալ ուղղակի ընտրությունների, որ նորից այս հանրապետական կուսակցությունը գա եւ ապացուցի մեզ, որ ինքը կեղծելով մեզ տապալելու է, մենք դրան չենք ուզում գնալ, մենք ասում ենք, դրսևորելու ենք քաղաքացիական անհնազանդություն, որի միջոցով պետք է հասնենք համակարգային փոփոխության, պետք է լինի ժամանակավոր կառավարություն, պետք է ընդունվեն այնպիսի սահմանադիր օրենքներ, որոնք հնարավորություն կտան մեր ազգային շահը բանեցնել,
Դրանից մի քիչ օգտվում ես, մի քիչ կոպիտ չեմ ուզում պատասխանեմ, բայց դու գոնե վստահ ես, որ կարող են պատասխանել։ Հիմա ասենք հաջորդին, այս դրանից հրաժարվեցիք, եկաք, հասակ մի տեղ, հետո գնացիք, չգիտեմ, միտինգներ արեցիք, բան արեցիք, հետո աղոթեցիք, գնացիք տուն։ Գնացիք հացադուլի, որևէ մեկը ձեր կողքը չկանգնեց, դավաճան ասեց, դուք նրանց դավաճան ասեցիք, հիմա չգիտեմ, աննավանության օր։ Պաստորին, մենք քննարկում ենք ներքաղաքական ինչ-որ իրավիճակ։ Եկեք համաձայնանանք, եթե դուք չեք կարողանում բերել նրան, որ մենք համանալությունից խոսանք, ուրեմն ես ստիպված եմ անդրադառնալ նաև ներքաղաքական իրավիճակին։ Հիմա եկել է մի իրավիճակ, որ այս մարդիկ իրանց խմբի ղեկավարը, կուսակցության ղեկավարը այստեղ չի, Զարուհին ամբողջ օրը մարզերով օբյեկտիվորեն շրջում է, իր տեսակետը հայտնում է, միգուցե նաև ողջունելի է, որպես քաղաքացի անհատ, նաև քաղաքական գործիչ, նաև իմ գործընկեր, իմ լավ բարեկամ, իմ լավ ընկեր Արմեն Մարտիրոսյանը, շատ հարգում եմ նաև, ընդունում եմ իրենց տեսակետը, բայց չի կարող մի երեք կիսատ-պռատ քաղաքական դեմք ունեցող քաղաքական ուժը մի ամբողջ ժողովրդին իր կարծիքը փաթաթել։ Չի կարելի։ Երեք հոգու ասեք։ Ինչի՞, երկու անգամ իշխանությունը բռնազավթաց է։ Հիմա անդրադառնանք համանուրի նախագծին մեզ։ Նորից փորձի բռնազավթի իշխանությունը, քաղաքացիների իրավունք չունեն իրենց կարծիքը, որը գերակայող է։ 4-5 հոգուց բաղկացած խմբակցությունը չեք կարող ղեկավարել։ Ռաֆի Հովանեսյանը, դուք մի ժողովրդական մի բան ասում, կեսօրին մի բան, երեկոյան մի բան։ Ես չեմ ասում, եթե հանկարծ Հանկարծ կես վարկյան ձեր որևէ քաղաքական դրույթ կյանքի կոչենք, այս ժողովրդը կկործանվի։ Դուք եք կործանել մեր ժողովրդին։ Մենք եթե նայում ենք վիճակագրական տվյալները, ասում ենք Արցախի ճանաչման մասին, ասում ենք 2015 թվական թողել, ասում ենք սահմանադրական բարեփոխումները առաջ քաշելու, հետո հետ կաննելու մասին, ընդամենը երկու ժամվա տարբերությամբ իրենց կարծիքներն ու մոտեցումները փոխվում է։ Պատկերացնու՞մ եք հանկարծ իշխանության գլուխ կան իրենք, ինչ է լինելու։ Ես աբսուրդ եմ համարում ուղղակի։ Պարոն Սահակյան, քանի որ մեր բանավեճը այնքան էլ բովանդակային չի ստացվում, ես ուզում եմ դուք Զարուհի հետ դժվար բովանդակային, ինքը իր ասելիքը պետք է ասի։ Այո, եւ քանի որ մենք ժողովրդավարական պետություն ենք ուզում ստեղծել, կարծում եմ այս բանավեճը նաեւ իր դրական կողմերն ունի, որովհետեւ Տիկին Փոստանջանը չէր կարող գալ հոդված առ հոդված քննարկել, եթե օբյեկտիվորեն փաստեր նաեւ որ կոռեկտության չափը Տիկին Փոստանջանն անցել է, ես չեմ ասում։ Ես զայնագրությունները կա։ Այդ գնահատականը հերոստատիտողը գտա, որ ծավ վիրավորել եմ, կներեք։ Պարոն Սահակյան, խնդրում եմ ամփոփ ձեր էլեկտորատին, ձեր ընտրազանգվածին ասեք, ինչու այո քվյարկեն եւ կոչ արեք, որը նաեւ Տիկին Փոստանջան դուք կանեք։ Տիկին Փոստանջանը լավ գիտի, դուք էլ լավ գիտեք, մենք բազմիցս ասել ենք, մեկ երկու ընդամենը դիտարկում, տեսեք, չգիտեմ ինչ օրինակը բերում են Սերժ Սարգսյանի վարչապետ, նախագահ կամ ազգային ժողովի նախագահ լինելու հետ կապված, և երկրի նախագահն է դրա մասին ասել, և մենք ենք բազմիցս ասել, երեք առանցքային պաշտոններից որևիցե մեկը Սերժ Սարգսյանը չի հավակնում ունենալ, սա մեկ։ Երկրորդը, եթե կուզեք անդրադարձեք, հետո նորից ամփոփեմ, եթե չէ միտքս ավարտեմ, սա մեկ։ Երկրորդը, շատ արհեստական է և տարօրինակ է, որ Սերժ Սարգսյանի ճակատագրով զբաղվում են և մտածում են այն մարդիկ, ովքեր նրան դեմ են։ Սերժ Սարգսյանը այս երկրի, սկսած արցախյան հերոսամարտից, սկսած մեր բանակը կերտելուց, մեր պետությունն ու պետականաշինարարության այս գործընթացի մեջ, եղել է որպես առանցքային դերակատարում ունեցող մարդ, եթե այսօր ունենք անկախ Արցախ, ունենք բանակ, ունենք պետություն, Սերժ Սարգսյանը այստեղ բավականին մեծ դերակատարում ունի։ Սերժ Սարգսյանը երբևէ
հատուկ շեշտում եմ, որևէ ազգադավաճան, ազգադավ փաստաթղթի տակ չի ստորագրել, ի տարբերություն շատերին։ Սա երրորդը։ Եվ երկրորդը, մեր նպատակը, ղեր նպատակը, այս սահմանադրությամբ անձակենտրոն կառավարումից բերենք, դարձնենք, տարանջատենք, որ մի քանի քաղաքական ուժեր մասնակցեն եւ այլ եւ այլ։ Եվ ամենակարևորը, Տիկին Պոստան ջան, նշել ենք բազմիցս այսօր էլ բարձրաձայն նշում ենք, եթե սահմանադրությունը կանցնի, շատ ավելի լավ։ Մենք ունենանք ավելի ժողովրդավարական կառավարման ձև։ Եթե չի անցնի, աշխարհը չի քանդվում։ Մենք էլ հանրապետական կուսակցությունն էլ չի քանդվում, չի գնում։ Կպայքարենք մեկ այլ կառավարման ձևի, այսպես ասած, խաղի կանոններով։ Իսկ սահմանադրությունը դա մեր, ձեր, հանրության միջև համընդհանուր պայմանագրի մի ձև է, որ մենք ուզում ենք այսպես կազմակերպենք մեր կյանքը, թե չենք ուզում։ Էս է ամբողջ նպատակը։ Այստեղ պետք չի բերել, չգիտեմ, Սուրիկ Խաչատրյան, բերել էս, այն։ Հիմա մենք սահմանադրությունն ենք քննարկում։ Ես չեմ ժխտում, որ այո, կան խնդիրներ մեր երկրում։ Այո, եթե ես ու դու ինչ-որ մի բանից դժգոհ ենք, մենք վեճ ունենք։ Մենք չենք կարող արդարացիորեն գնալ եւ դատարանում մեր արդարացի պահանջի, արդարացի վճիռը ստանանք։ Եկեք այդ դատարաններին ոչ միայն արտաքին, այլ նաեւ ներքին անկախություն ապահովենք։ Էս է ասած խնդիրը, մեր հանրությանը վստահ եմ, որ նաեւ լոռում բավականին գրագետ մարդիկ կան, սահմանությունը կարծում եմ, խնդրում եմ դատական իշխանության գլուխը լրիվ ուսումնասիրել եւ ուշադրությամբ տեսեք, թե ինչպիսի անկախ մեխանիզմներ եւ դրույթներ են դրված։ Ես ցավում եմ, որ այստեղ մենք չկարողացանք դրանց մասին խոսել։ Ոչ եմ անում, այո, քվեարկել, ոչ եմ անում, ուրախ, լավ տրամադրությամբ, եթե ոչ է, նույնիսկ գնացեք ոչ քվեարկեք, խնդիրը դրա մեջ չէ։ Շատ լավ, Տիկին Փոստան ջան, նախ, ինչու՞ չեք հավատում Սերժ Սարգսյանի խոստմանը, որ չի լինելու ոչ նախագահ, ոչ վարչապետ, ոչ էլ ԱԺՆ նախագահ, և ես հասկանում եմ, որ ձեր դիրքորոշումը բովանդակային քննարկման հետ չի կապված, դուք առհասարակ դեմ եք այս փոփոխություններին, և ինչու ժառանգությունը և ինչու Նոր Հայաստանը կտրականապես մերժում է սահմանադրության այս նախագիծը և կոչ է անում կամ ոչ քվեարկել կամ առհասարակ տապալել ընտրությունները հանրակրեն։ Սկսեմ վերջի հարցից։ Դուք նոր հիշատակեցիք հենց հաղորդման սկզբում, որ սա լայնածավալ փաստաթուղթ է, դա պատկերացրեք, փոփոխություն չէ ինչ-որ մի հոդվածում կամ մի գլխում, որը վերաբերվում է օրինակ մարդու իրավունքներին կամ դատական իշխանությանը կամ կառավարման մոդելին, բացարձակ նոր փաստաթուղթ է։ Ովքեր են այս փաստաթղթի հեղինակները? Մի մարդ, օրինակ Գագիկ Հարությունյան, որը մշտապես կեղծված ընտրությունները վավերացրել է, իրենից մենք իհարկե որևիցե արդար դրական ակնկալիք չունենք, սա ուղղակի գրվել է մի փաստաթուղթ, կարվել է մի զգեստ, հագուստ, որը պետք է կրի Սերժ Սարգսյանը, կլինի դա ինչ պաշտոնում, դա կարևոր չէ, ուղղակի այս փաստաթուղթը կարվել է նրա համար, ում կողմից մի մարդու, ով ազնիվ չէ, ով դավաճանել է հայ ժողովրդին, ես այդպես եմ իրեն գնահատում, Գագիկ Հարությունյանին, սահմանադրական դատարանին, նախագահին, ընդհանրապես երբ ընդունվում են սահմանադրություններ, դրա վրա աշխատում են հիմնադիր հայրեր, ընդհանրապես այդպիսին է ընկալումը, և չի կարող մեկ օրվա մեջ, մեկ տարվա մեջ այդ փաստաթուղթը լինի լայն քննարկման առարկա, դա պետք է լիներ լայն քննարկման առարկա, կոնսենսուսի միջոցով ընդունվող փաստաթուղթ, մինչդեռ հանրության մեջ չկա բացարձակ կոնսենսուս, ոչ է քաղաքական ուժերի մոտ չկա այդպիսի կոնսենսուս։ Հիմա անցնենք Սերժ Սարգսյան որպես անձի։ Տեսեք, այս տարվա հենց առաջի աշխատանքային օրը մենք դիմավորեցինք ողբերգական լուրով։ Հունվարի 12-ին տեղի ունեցավ ողբերգություն, մի հայ ընտանիք փաստորեն մարտնվեց եղեռնագործությամբ, և այդտեղ պատկերացրեք, պետական իշխանությունը բացարձակ բացակայում էր։ Սերժ Սարգսյանը նույնիսկ չցանկացավ ինքը գալ, մասնակցել, տեսնել ինչ է եղել և ցավակցել Գյումրիին, մեր հայրենակիցներին, մեր հարազատներին, որովհետև մի ողջ ընտանիք ուղակի եղեռնագործության միջոցով վերացրել էին։ Այստեղ մենք սա բարոյական կերպարն եմ ես ասում, եթե մարդը ինչ-որ մի բան է նախաձեռնում, մի բան է նախաձեռնում, ուրեմն այստեղ պետք է ինքը պարտադիր ներկա լինի, բացակա չի կարող լինել։ Հաջորդը գալիս եմ արդեն Փետրվարյան իրադարձություններին, եթե հայտարարվեց, որ այլևս իրենք են որոշում կայացնելու, ինքն է որոշում կայացնելու Սերժ Սարգսյանը
ում դիմի մականվան, կամ ինչ-որ վարկաբեկիչ անուններով, կամ ում թուլտա, որ վարկաբեկիչ անուններով մեկին պիտակավորեն, կամ չպիտակավորեն, ում թուլտա զբաղվի քաղաքականությամբ, թե չզբաղվի քաղաքականությամբ. Սա այդպիսի հայտարարություն տեղի ունեցավ հենց հանրապետական կուսակցության գումարած ժողովի ժամանակ. Սա պատահական վայրում չէր, պատահական տեղում չէր, այսինքն սա քաղաքական դիրքորոշում էր, անբարոյ քաղաքական դիրքորոշում, այս անձը դա է։ Մյուսը անցնենք նրան, որ երբևիցե Սերժ Սարգսյանը չի դավաճանել։ Ես հիմա բերելու եմ օրինակներ իր դավաճանության մասին, մադրիդյան սկզբունքներ, որոնցով և նաև Ալվաթան թերթին տված իր հարցազրույցը, որ նա պատրաստ է տարածքներ հանձնելու, մինչդեռ այսօր ամբողջ տարածաշրջանում այս տարածքը, որը կա, այսօր երկու հայկական պետությունները, որոնց վրա ձևավորվել են, Հայաստանի և Արցախի հանրապետությունները, դրանք միասնական անվտանգության տարածքներ են, և եթե այդ անվտանգության տարածքներից մի սանտիմետր խախտվի, ապա ամբողջ մեր անվտանգությունն է խախտվում, իսկ նա ստորագրել է այդ փաստաթղթի տակ, մադրիդյան սկզբունքների տակ. Հաջորդը հայ-թուրքական արձանագրություններ, որոնք նույնպես մեր ազգային շահի հետ կապ չունեցող փաստաթղթեր են, դավաճանական փաստաթղթեր են. Հաջորդը 20% մեր բաժնետոմսերը զիջելը Գազպրոմին։ Հաջորդ, այսենց ես Եվրասիական տնտեսական միության ստորագրումը, որով մենք այսօր անուղակի ընկել ենք սանկցիաների տակ, և Եվրասիական տնտեսական միության այդ տնտեսությունը ուղակի գահավիժում է, որի պատճառով մենք էլ ենք Փաստորեն մեր տնտեսությունն էլ է գահավիժում։ Եվ այսպես շարունակ ես կարող եմ անընդհատ թվարկել, եթե մենք խոսում ենք, թե ինչին, էլ չեմ ասում այս պահի դրությամբ, 1 միլիոնից ավել քաղաքացի գիշերը քնում է քաղցած, որովհետև աղքատության մեջ է գտնվում, չգիտի ինչով կերագրի իր երեխային։ Հիմա արտագաղթի մասին խոսեմ, իր պաշտոնավարման տարիներին քանի 100 հազարավոր մարդիկ են բացակայում այսօր Հայաստանի Հանրապետությունից։ Մենք գնանք հիմա, հենց հիմա այստեղից, եթե գնանք դեպի Վրաստան անցակետ, կտեսնենք, թե ավտոբուսներով քանի ընտանիք է մեկնում Հայաստանից, ծնողներ, երեխաներ, ու դա իրոք ցավալի է։ Ես հիմա ինչ եք ուզում ասենք, որ մենք պետք է հավատանք մեր կոչը, սիրելի հայրենակիցներին և մեր քաղաքացիներին, մեր կոչը հետևյալն է. Ժառանգություն կուսակցությունը իր առաջնորդի հետ միասին, Ռաֆի Հովանիսյանի հետ միասին, դեկտեմբերի 1-ին և ընդդիմության միասնական շտաբը, Նոր Հայաստանը բոլորին հրավիրում է Ազատության հրապարակ ժամը 6-ին երեկոյան։ Մենք այնտեղ անցկացնելու ենք մեր առաջին համազգային հավաքը, և այդտեղ նաև հրապարակվելու է մեր ընդհանուր մոբիլիզացիայի գործողությունները։ Մենք հիմնականում դրսևորելու ենք խաղաղ քաղաքացիական անհնազանդության միջոցով մեր գործողությունները, որով պետք է հասնենք այս ապօրինի իշխանության տապալմանը, մեր միակ ելքը դա է, պետք է նոր կառավարություն, ժամանակավոր կառավարություն ձևավորենք, ընդունենք նոր սահմանադիր օրենքներ, որից հետո արդեն ունենալով քաղաքական կոնսենսուս, նոր մենք կարող ենք մտածել նոր սահմանադրության մասին։ Սա ընդհանրապես հետևյալը, ցավում եմ, որ սահմանադրության այս նոր նախագծի բովանդակային քննարկումը այդպես թե այնպես չստացվեց, որ ես նաև ակնկալում եմ։ 1-2 անդրադարձ ընդհանրապես, չգիտեմ, խոսել մադրիդյան սկզբունքներից, Ղարաբաղից եւ ասել, որ սրան դավաճանություն է եւ այլ, դա կարելի է ընդունել, որովհետեւ մոտեցումներն այլ են։ Իրանց քաղաքական թիմը ասում է, Արցախը ճանաչենք որպես Արցախի անկախությունը ճանաչենք, միանգամից պատերազմ հայտարարենք Ադրբեջանին եւ ամբողջ աշխարհին, տանք Ղարաբաղը, եթե իրենց ծրագրային դրույթը դա է։ Խոսենք ում մասին խոսենք, ասենք հիմա խոսում ենք ԵՏՄ-ին, Եվրասիական տնտեսական միությանը, մեր անդամակցությունը համարում են ազգի դավաճան։ Հա, ազգի դավաճան դավաճանություն կլինի, որովհետև պարզ է, եթե մի կուսակցության ղեկավար տարվա 7 ամիս Ամերիկայի Միացյալ Նահանգներում է, բա Ռուսաստանին միանալը պետք է լինի ազգի դավաճանություն։ Չի կարելի։ Հա, դուք Ռուսաստանին եք միացել, Փաստորը։ Չի կարելի։ Մեր անկախությունը նվիրել է Ռուսաստանին, հա, Փաստորը դուք մտածում եք մնաց
Pastoren, ce știi? Ce care e? Aia, aia. Rusastanul. Aia, rusastanul e greu. Հիմա ասեմ, չի կարելի նեղ անձնական և կուսակցական շահերը բերել ազգի զին փաթաթել։ Իսկ հաջորդը այոյի թե ոչի առումով, կարող են գալ, միևնույն է, ես էլի ասեմ, հա, այն 39%-ը վրե ժողովուրդ հավատաց ձեզ և մսխեցի, գալու է դեկտեմբերի 1-ին, հանրաքվեի հետ կապված իմ խոսքն ասեցի։ Շատ լավ, դե ուրեմն ես շնորհակալություն եմ հայտնում ձեզնից, հարգելի ազգային ժողովի պատգամավորներ, կարծում եմ մեր հերոս ստադի տողը ուշի ուշով հետևեց, լսեց ձեր տեսակետները, ցավում եմ, որ բովանդակային քննարկում չստացվեց, բայց կա այն, ինչ կասա իրողություն է, և բովանդակային քննարկում ես նույնպես չէի էլ ակնկալում, որովհետև կողմերից մեկը սահմանադրության կողմնակից է, մյուս կողմը առհասարակ այդ փաստաթղթում ներառված որևէ տող չի էլ ցանկանում մեկնաբանել, որովհետև իրենց դերքորոշումը իրենք հայտնել են, ինչին է վերաբերում։ Իսկ մեր հեռուստադի տողը կարծում եմ հաջորդ մեր բանավեճերի ընթացքում գուցե հնարավորություն կունենա լսել բովանդակային քննարկման գոնե ամենակարևոր դրույթներից մի քանիսի մասին, եթե չստացվի, բանավեճի այս ֆորմատը ընդունելի է ամբողջ աշխարհում, և կարծում եմ սա ձախողված հաղորդում չէ, այն է, ինչ կա։ Եվ սպասեք մեր հաջորդ հաղորդմանը, որտեղ կհյուրընկալվեն դարձյալ ազգային ժողովի պատգամավորներ, մեր եթերում այո թե ոչներ, կհանդիպենք։